Բարև ձեզ։ Բուն TV-ի եթերում այսօր զրուցելու ենք քաղաքագետ Արման Գրիգորյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան։ Բարև ձեզ։ Պարոն Գրիգորյան, մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում, որ բնորոշվում է որպես յետարդիություն, նաև յետճշմարտության ժամանակաշրջան։ Այս բոլորը հաշվի առնելով, չափազանց դժվար է ճշգրիտ բնորոշում տալ, թե ինչ աշխարհում ենք ապրում և ինչպիսի մոտեցումներով գերտերությունների հետ գործ ունենք։ Եթե այս բոլորը հաշվի առնենք քաղաքագետի դիրքից, ինչպիսի տեսությունների ու մոտեցումների միջոցով ու շնորհիվ է հնարավոր նկարագրել ժամանակակից աշխարհը։ Յետարդիականություն կոչվածը, որը հիմա ամերիկյան և արևմտյան, ընդհանրապես արևմտյան մշակութային մտավորական միջավայրում շատ տարածված ուսմունք է, շատ տարածված մոտեցում է, դա ավելի շատ հենց մտավորական այդ բանավեճերին է վերաբերվում, քան արտաքին քաղաքականությանը։ Ինչքան էլ որ յետարդիականության այդ տարրերը հռետորաբանության մակարդակում ներկալինեն, ինչքան էլ որ դրանք որոշ թեմաների, որոշ հարցերի վրա ազդեցություն ունենան, հիմնականում հիմնական հարցերի շուրջ, ստրատեգիական հարցերի շուրջ, ազգային շահերի, պետական շահերի, կենսական, ինչ ասեմ, էգզիստենցիալ շահերի պարագայում այդ ուսմունքները շատ մեծ դեր չունեն։ Ես շարունակում եմ մնալ այն համոզմունքին, որ հիմնական շարժիչ ուժը բոլոր պետությունների արտաքին քաղաքականության, այդ թվում արևմուտքի, այդ թվում այն երկրների, որտեղ այդ յետարդիական փիլիսոփայությունը կամ ուսմունքները շատ մեծ տարածում են գտել, հիմնված է հիմնականում ուժերի հարաբերակցության հաշվարկի, անվտանգության, նյութական շահերի, տնտեսական շահերի հաշվարկի վրա։ Նորից եմ ասում, դա չի նշանակում, որ ուրիշ խնդիրներ նրանց չեն մտահոգում, բայց այդ ուրիշ խնդիրները, երբ չեն համընկնում նյութական ու ստրատեգիական շահերին, այդ մյուս խնդիրները, մյուս մոտիվները միշտ հայտնվում են լուսանցքում։ Այլ կերպ ասած, ռեալիզմը անախրոնիզմ չէ։ Ռեալիզմը անախրոնիզմ չէ։ Ես ասեմ նաև, որ յետարդիականության այդ ուսմունքի, այդ դրա հիման վրա առաջ եկած շարժումների խնդիրը բավականին լուրջ է ներքին քաղաքական առումով, բավականին լուրջ է արևմուտքի մտավորական կյանքում տեղի ունեցող այդ խմորումների առումով, բավականին լուրջ է, թե դա ինչ տեսակի խնդիրներ է հարուցել, եթե չասենք սպառնալիքներ է ստեղծել արևմտյան համալսարաններում և բնականոն մտավորական կյանքի համար։ Բայց նորից եմ ասում, արտաքին քաղաքականության հարցում, անվտանգության քաղաքականության հարցում, անվտանգության հարցերի պարագայում ռեալիզմը, ես կարծում եմ, շատ հեռու է անախրոնիզմ լինելուց։ Այսինքն դա կլինի Brexit-ը, կլինի Սիրիայում տեղի ունեցող տարիներ շարունակվող իրավիճակը, կլինի այն, ինչ տեղի ունեցավ մեր տարածաշրջանում և շարունակում է տեղի ունենալ, այդ բոլորը շատ կոնկրետ կարելի է բացատրել ռեալիզմի դիրքերից։ Չէ, դրանք երևի ռեալիզմի դիրքերից բացատրելը ինչ որ կիսատ բաներ կթողնեն, դրանք ամբողջությամբ ռեալիզմով բացատրել հնարավոր չի։ Այսինքն բաներ կան, որտեղ ռեալիզմը ոչ թե չի կարող բացատրել, այլ որտեղ ռեալիզմը ամենահարմար տեսությունը չի այդ հարցերի շուրջ մտածել։ Նույն Brexit-ի կապակցությամբ, օրինակ, երևի այդ ռեալիզմը ավելի շատ վերաբերում է արտաքին քաղաքականության, անվտանգության, միջազգային անվտանգության հարցերին։ Brexit-ի մասին հիմա խոսեմ մի քիչ, որը նույնպես բայց ազդեցություն ունի, չէ՞, եւ արտաքին քաղաքականության եւ անվտանգության։ Իհարկե ունի, բայց այդտեղ մի քանի ներբություն կա, մի քանի բանի մասին պետք է ավելի մանրամասն խոսել։ Հետո Սիրիայի մասին առանձին կխոսեմ։ Ուրեմն Brexit-ի պարագան շատ նման էր բանին, այն բանին, ինչ տեղի ունեցավ Միացյալ Նահանգներում Դոնալդ Տրամփի ընտրության հարցում, երկուսն էլ արևմտյան
վերնախավերը, ավանդական վերնախավերը համարում էին ինչ որ անսպասելի, կատաստրոֆիկ ինչ որ բաներ, մինչև հիմա նրանք ուշքի չեն գալիս այդ իրադարձությունների, այդ իրադարձություններից ստացած հարվածներից, եւ համարում են, որ դա ինչ-որ կոնսենսուսի խախտում էր արևմուտքում, մասնավորապես Միացյալ Նահանգներում եւ Մեծ Բրիտանիայում։ Հիմա ի՞նչն էր պատճառը այդ քայլերի, այդ որոշումների, այդ հասարակությունների որոշումների, եւ պետք է հասկանանք, որ դա վերնախավերի որոշումները չէին, ավանդական վերնախավերի որոշումները չէին, դա իրականում հասարակությունների մի քիչ անսպասելի, բավականին անսպասելի ինչ որ այդ հասարակական խմորումների հետևանքներ էին։ Միացյալ Նահանգներում, Մեծ Բրիտանիայում, արևմտյան Եվրոպայի որոշ երկրներում արդեն երկար ժամանակ կա բավականին մեծ դժգոհություն տնտեսական ստատուս քվոյի վերաբերյալ, տնտեսական մոդելի վերաբերյալ, որը բավականին երկար ժամանակ արդեն չի կարողանում բավարարել միջին եւ միջինի ցածր խավի մարդկանց կենսական շահերը։ Այսինքն մարդիկ կարող են ամբողջ կյանքը աշխատել, կրթություն ստանալ, անել այն, ինչ որ իրենցից պահանջվում է, եւ չունենալ աշխատանքի անվտանգություն, առողջության ապահովագրություն, երեխաներին նորմալ կրթություն տալու հնարավորություն։ Տեղի է ունեցել կարճ ասած նյութական տնտեսական կարողությունների գերկենտրոնացում, ինչը նաև հանգեցրել է քաղաքական ուժի գերկենտրոնացման որոշակի վերնախավերի ձեռքում։ Հիմա եթե դուք ուշադիր հետևել եք արևմուտքում տեղի ունեցող այդ շարժումներին ու խմորումներին, դա միայն աչքից եկող բաներ չէին, նաև ձախը ինչ որ նոր տեսք է ստացել եւ ավելի ագրեսիվ ու ավելի ժողովրդական է դարձել։ Այսինքն եթե Միացյալ Նահանգների օրինակին նայենք, այնտեղ մենակ Տրամպը չէր, որ հետաքրքիր էր, երևի ավելի հետաքրքիր էր Բերնի Սանդերսը։ Եվ Բերնի Սանդերսի շուրջ այդ ուղակի ցնցող մոբիլիզացիան, որը միտված էր փաստորեն գոյություն ունեցող տնտեսական, սոցիալ-տնտեսական ստատուս-քվոյի մեջ լուրջ խմբագրումներ անելու, ես կարծում եմ, ես սա ուրիշ առիթներով եմ ասել, եւ մենակ ես չեմ ասում սա, Միացյալ Նահանգներում էլ բավականին լուրջ գրականություն կա այս մասին, եթե Բերնի Սանդերսի դեմ որոշակի խեղաթյուրումներ չարվեին 16 թվականի դեմոկրատական պրայմերիզի ժամանակ, Բերնի Սանդերսը հաղթելու էր Հիլերի Քլինտոնին, եւ ես կասկած չունեմ, որ նա Դոնալդ Տրամպին հաղթելու էր։ Ասենք, եթե նայում եք այն նահանգները, որոնք հատկապես տուժել են այս տնտեսական փոփոխությունների հետևանքով վերջին տասնամյակների ընթացքում Միացյալ Նահանգներում, դա թին ինդուստրիայի նահանգներն են՝ Օհայոն, Միչիգանը, Պենսիլվանիան, Իլինոյը, Ուիսկոնսինը եւ այլն։ Եվ այդտեղ, ասենք, այդ երբ որ հին ինդուստրիայի ձեռնարկությունները փակվում էին, ու այդ ձեռնարկությունները փաստորեն տեղափոխվում էին Չինաստան ազատ առևտրի ռեժիմում, այդ մարդիկ հայտնվում էին, ուղղակի դուրս էին շպրտվում, եւ նրանց կարիքները ոչ ոք չէր հոգում, եւ սա միայն այդ նահանգներում չի, սա շատ ընդհանուր process է, մարդկանց ենք շարքային, մարդկանց աշխատանքային անվտանգության, տնտեսական անվտանգության հարցերը շատ լուրջ խնդիր էին դարձել վերջին տասնամյակների ընթացքում։ Եվ հենց այդ նահանգներում էր, որ Հիլերի Քլինտոնը պարտվեց եւ Դոնալդ Տրամպը հաղթեց։ Ճոճանակի էֆեկտի նահանգներն են դրանք, մեկ դեմոկրատ են քվեարկում, մեկ հանրապետական, եւ այս անգամ բոլորը հանրապետական քվեարկեցին, որովհետեւ Հիլերի Քլինտոնը նրանց առաջարկելու բան չուներ, իսկ Դոնալդ Տրամպը գոնե հռետորաբանության մակարդակում, հետո էլ նաև ինչ որ բաներ արեց, ճիշտ է, դրանք այն չէին, ինչ որ անհրաժեշտ էր մեծ հաշվով, հիմա չեմ ուզում այդ մանրամասնությունների մեջ շատ խորանալ, բայց այդ էլեկտորատի, այդ ուրեմն ընտրազանգվածի խնդիրներ հիմնականում, որը պատժեց, որը որոշել էր պատժել էստաբլիշմենտին։ Այսինքն դա ինչ որ առումով ոչ թե նույնիսկ հարված էր դեմոկրատական կուսակցությանը, դա նաև հարված էր հանրապետական կուսակցությանը, որովհետև հանրապետական պրայմերիզում ոչ ոք չէր կարծում, որ Տրամպի պես մեկը կարող է հաղթել այդ պրայմերիզում։ Եվ ես համաձայն եմ այն տեսակետի հետ եւ այն մասնագետների հետ Միացյալ Նահանգներում, որ դա հակա էստաբլիշմենտական ընտրություններ էին,
Trump-ի ընտրությունը, դա establishment-ին պատժելու, establishment-ին թափ տալու եւ հասկացնելու համար էր, որ այս շարունակվող այս մոդելի պայմաններում շարունակվող քաղաքականությունը այլևս հանդուրժելի չէ ընտրազանգվածի մի հսկայական մասի համար, եւ նրանք նոր 30-ականներին այդ New Deal-ը կար, չէ՞, Roosevelt-ին։ Նրանք նոր New Deal են պահանջում փաստորեն։ Brexit-ի հետ կապված այդ բանը մոտավորապես նույն տրամաբանությամբ է։ Ֆրանսիայում էլ մոտավորապես կար։ Ֆրանսիայում էլ աչի եւ այդ եվրոպական միության դեմ ուղղված այդ շարժումները եւ այդ մտայնությունը մոտավորապես նույն տրամաբանության նույն խնդրումների հետևանք են, որովհետեւ եվրոպական միությունն էլ փաստորեն ոչ ընտրովի ինչ որ բյուրոկրատիա է եվրոպական միությունը, որը տնտեսական քաղաքականություն է թելադրում այդ երկրներին, այսինքն չի թելադրում այդ երկրների էլիտաներին, շատ հարմար է այդ քաղաքականությունը, բայց այդ երկրների շարքային մարդկանց համար դա բավականին անընդունելի էր դարձել։ Հիմա ամբողջ խնդիրը նաև այն էր, որ դա կարող էր տեղի ունենալ ձախի մոբիլիզացիայի պայմաններում կամ աչի մոբիլիզացիայի պայմաններում, այսինքն երկու կողմն էլ մոբիլիզացվել էին, բայց շատ դեպքերում աչը ավելի կենսունակ էր, քաղաքական աչը, եւ ցավոք սրտի դա նաեւ զուգակցված էր ինչ որ քսենոֆոբիայի դրսևորումներով, հակայ միգրանտական ինչ որ այդ տրամադրություններով, ռասիստական ռասայի հետ կապված ինչ որ բևեռացման պայմաններում տեղի ունեցող process-ներ կան նաև, որոնք շատ անհանգստացնող են եւ շատ հիասթափեցնող, որովհետեւ հիմնական օրակարգը ուրիշ բան էր, եւ այդ մարդկանց զայրույթը, այդ մարդկանց establishment-ին պատժելու ցանկությունը բավականին արդարացված։ Մի նախադասություն եմ ավելացնեմ ու ավարտեմ այս մասին խոսակցությունը։ Թոմա Պիկետի անունով մի ֆրանսիացի տնտեսագետ կա, որը գիրք հրատարակեց մի 15 տարի առաջ, և շատ շատ կարևոր գիրք դարձավ դա այնտեղի եւ մտավորական եւ քաղաքական բանավեճերում։ Պիկետիի թիրախը այն տարածված, ուրեմն տարածված տեսակետներ չէ, դա շատ վաղուց ընդունված տեսություն էր, որ կապիտալիզմի կապիտալիստական մոդելի զարգացման հետ մեկտեղ այդ տնտեսական կարողությունների տարբերությունը ու ճեղքերը փոքրանում են։ Այդ կուզնեցի բան են ասում դրան, կուզնեցի կոր են ասում։ Դա նույնիսկ ժամանակին Նոբելյան մրցանակի առաջացած արժանացած բան էր, տեսություն էր։ Պիկետին ցույց տվեց, որ 20-րդ դարի կեսերին, երբ որ դա իսկապես տեղի ունեցել կապիտալիստական երկրներում, դա հետևանքներ առաջին եւ երկրորդ համաշխարհային պատերազմների, ոչ թե այդ տնտեսական մոդելի հենց տնտեսական մոդելի հատկանիշների։ Երբ այդ արտաքին շոկերը չեն լինում, իրականում այդ մոդելը շատ ազատ, այդ libertarian, ասենք, գերազատական այդ մոդելը, պետությունից լրիվ, պետության միջամտությունից լրիվ անկախ շուկայական մոդելը հանգեցնում է ոչ օպտիմալ արդյունքների բազմաթիվ հարցերում, եւ դրանցից մեկը հենց այդ ճեղքի գոյացումը ու կարողությունների գերկենտրոնացումը։ Պիկետին ցույց տվեց օրինակ, որ կապիտալի մեծ մասը տիրապետում են մարդիկ, ովքեր ժառանգել են, ոչ թե այդ բանը կա, չէ՞, այդ միֆը կա, այդ վաստակած ամերիկյան երազանքի այդ համատեքստում։ Որ դա արդեն ինչ որ նոր արիստոկրատիա ստեղծելու, նոր արիստոկրատիայի առաջանալու ինչ որ վտանգներ է պարունակում, ինչ հետևանքներ ունի դա կրթական համակարգի վրա, քաղաքական համակարգի վրա եւ այլն։ Եվ այս բոլոր շարժումները, այս բոլոր խոսակցությունները, խմորումները արևմուտքում, դրանք կապված են այդ մոդելի խմբագրման, անհրաժեշտության, գիտակցության հետ։ Ցավոք սրտի, մեզ մոտ դեռ խոսում ենք ուրեմն կոմունիզմի եւ շուկայական տնտեսության, կոմունիստական մոդելի ու շուկայական տնտեսության տարբերությունների մասին, եւ իհարկե բոլորս կողմնակից ենք շուկայական տնտեսության կամ շատ թե քիչ տնտեսությունից հասկացող մարդիկ, բայց հիմա արդեն դա շատ ինձ թվում է հնացած ու մի տեսակ անախրոնիզմ է այդ խոսակցությունը, շատ ավելի հետաքրքիր է այն խոսակցությունը, թե այդ նույն շուկայական մոդելի մեջ ինչ ենթամոդելներ կան եւ ինչ է տեղի ունենում արևմտյան այդ շուկայական մոդելի հետ, որը այս տեսակ քաղաքական ու սոցիալական հետևանքներ ունի, և որոնք են իսկապես այդ փաստարկներն ու հակափաստարկները այդ մոդելը որոշակիորեն խմբագրելու վերաբերյալ։
իհարկե լիովին համաձայն եմ, որ այդ բոլոր իրադրություններում շատ ավելի ներքին է տնտեսական հարցերը կարևոր էին, բայց փոխկապակցված արտաքին տնտեսական հարաբերությունների հետ եւ արտաքին հարաբերությունների հիմքում ընկած սկզբունքների հետ, որովհետեւ եթե լիբերալ գաղափարախոսությունը համարում է, որ ժողովրդավարական ուժերին պետք է օգնել, դրան փոխկապակցված է նաև այն համոզմունքը, որ նաև պետք է օգնել, որ այդ նույն կապիտալիստական մոդելի շուկաները զարգանան տեղում ժողովրդավարական ուժերի պարագայում։ Այս բոլորը նաև հաշվի առնելով օրինաչափություններ, թե օրինաչափություններից այդ բացառություններն են արդեն դարձել օրինաչափություններ արևմուտքի արտաքին քաղաքական շարժառիթների տեսանկյունից։ Հա, մի քիչ էլ ուրեմն բանանենք, խորանանք այս հարցերի մեջ։ Եթե դեմ չեք։ Ռեալիզմի հիմնական ուշադրությունը, ինչպես արդեն ասացի, ռեալիստական ուսմունքի հիմնական ուշադրության առարկան անվտանգության հարցերն են։ Բայց իհարկե ռեալիզմը կապ ունի նաև միջազգ արտաքին տնտեսական հարաբերությունների, այսինքն ռեալիզմի այդ ենթաճյուղն էլ գոյություն ունի, որը արտաքին քաղաքականությանն է վերաբերում։ Իրականում ամենա հեղինակավոր այդ նահապետերից մեկը ռեալիստական տեսության Ռոբերտ Գիլպինն էր, որի հիմնական ուշադրության առարկան միջազգային տնտեսական հարաբերություններն էին։ Եվ միջազգային տնտեսական հարաբերություններում ռեալիստական ուսմունքի, ասենք, այդ ենթաբնագավառը կա, որ հենց տնտեսական հարաբերություններով է զբաղվում։ Հիմա լիբերալիզմն ու ռեալիզմը այդ հարցում ինչով են տարբերվում իրարից։ Լիբերալ տեսության հիմնական ուշադրության առարկան, ասենք, ազատ տնտեսական հարաբերություններն են, սահմանների վերացումը, ասենք, դա հակադրվում է ժամանակին այդ մերկանտիլիզմ կոչված դոկտրինին, երբ տնտեսական կարողությունները ծառայում էին, պետք է ծառայեցվեին, ուրեմն պետության արտաքին քաղաքական շահերին, անվտանգության շահերին, եւ անվտանգությունը կամ անվտանգության վերաբերյալ քաղաքականությունը պետք է նաեւ ուղղված լիներ տվյալ երկրի տնտեսական շահերը պաշտպանելու, բայց դա մի տեսակ էգոիստական ինչ որ վերաբերմունք էր, այսինքն ուշադրություն տնտեսական կարողությունների կամ տնտեսական բարօրության առումով նրանք նայում էին, ասենք, տվյալ պետության սահմաններին, տվյալ հասարակության շահերին, ոչ թե ընդհանուր շահերին եւ այլն։ Լիբերալների համար այդ տարածված բանը կա, մտայնությունը կա, ասենք, իրենց ուսմունքի կարևորագույն մասն է, որ տնտեսական հարաբերությունները զրոյական արդյունքի հարաբերություններ չեն, տնտեսական համագործակցության պարագայում շահում են բոլորը։ Եվ օրինակ ազատ առևտրի հարցը, որ ամենակարևորն է երևի այդ բանավեճերի մեջ կամ միջազգային տնտեսական հարաբերությունների այդ ենթաբնագավառում, ազատ առևտրի, ինչ ասեմ, արմատական կողմնակիցներ են լիբերալները եւ համարում են, որ որևէ բան, որը խոչընդոտում է ազատ առևտրին եւ որևէ բան, որ նայում է տվյալ երկրի տնտեսական շահերին, ասենք, բաները պրոտեկցիոնիզմի տեսանկյունից, ուրեմն դա իրացիոնալ է, որովհետև մեծ հաշվով երկարաժամկետ կտրվածքով բոլորը շահում են։ Հիմա դրա դեմ բավականին լուրջ փաստարկներ կան նույնպես։ Իհարկե, եթե զուտ Ռիկարդոյի մոդելի բանով նայես եւ ամբողջական թվերը եթե նայես, հա, երկու երկիր եթե սկսում են իրար հետ ազատ առևտրով զբաղվել, բանկա ընդհանուր աճ, այսինքն եւ արտադրությունը եւ սպառումը կարող է աճել ազատ առևտրի շնորհիվ, բայց այստեղ կարևոր խնդիրներ կան, երկու հիմնական խնդիր կա։ Առաջինն այն է, որ չնայած երկիրը ընդհանուր առմամբ կարող է շահել, այդ շահածը կարող է բաշխվել շատ տարբեր կերպ երկրի ներսում, այո, եթե նույնիսկ, այսինքն եթե նույնիսկ չմտնենք այդ խնդրի մեջ, ազատ առևտրից լինում են որևէ երկրի ներսում եւ շահողներ եւ տուժողներ, այսինքն եթե նույնիսկ, հիմա անգլերեն եմ ասելու, net gain կա, կարող է ինչ որ մասը, հասարակության ինչ որ մասը տուժել դրանից, դա մեկ։ Երկրորդ, եթե միանգամից բացվում է որևէ տնտեսություն ազատ առևտրի, ասենք, այդ Ռիկարդոյի մոդելի հիմա ավելի շատ հաճախակի հնչող քննադատություններ կան,
որ մի անգամից առանց պատրաստելու քո տնտեսությունը, երբ որ բացում ես, դա կարող է հանգեցնել քո ձեռնարկությունների սնանկացման, որտեղ նրանք մրցունակ չեն լինելու սկզբնական բանում։ Եվ ասենք Ռիկարդոյի մոդելի այդ ենթադրությունը, որ կապ չունի ինչ ես արտադրում, կապ չունի, որ դու այդ բնագավառում ունենաս համեմատական առավելություն, այդ comparative advantage կոչված է։ Դա նույն դա քննադատության է արժանանում հիմա ավելի ու ավելի։ Մի փայլուն գիրք կա ուղղակի, որից ես շատ բան եմ սովորել այս կապակցությամբ, կորեացի է հեղինակը Հա Ջուն Չանգ, եւ գրքի վերնագիրը Bad Samaritans, վատ սամարացիները։ Եվ սա այդ ռադիկալ, այդ արմատական լիբերալիզմի ամենա ինձ թվում է մատչելի լեզվով գրած ու հետաքրքիր հետևողական քննադատությունն է։ Այսինքն ազատ առևտուրը լավ է, բայց ոչ մի անգամից։ Դրա օրինակները, օրինակ Ճապոնիան է, Կորեա, Հարավային Կորեան, Մալայզիան, Սինգապուրը եւ այլն, այսինքն այդ երկրներ, որոնք հաճախ իրականում լիբերալները որպես օրինակ են բերում լիբերալ մոդելի առավելության, բայց դրանք լիբերալ մոդելին չեն հետևել։ Այդ երկրները լիբերալ մոդելին չեն հետևել։ Այդ երկրները անցել են մի էտապ, երբ այնտեղ պրոտեկցիոնիստական այդ բանը կոչվում դա export oriented industrialization, դեպի export արտահանմանը միտված ինդուստրիալիզացիայի քաղաքականություն են վարել նրանք։ Իհարկե հետո նրանց ծրագրի մեջ էր, որ նրանք պիտի բացեն իրենց տնտեսությունները, բայց նախնական շրջանում պաշտպանել է այդ բաները, այդ ձեռնարկությունները եւ ինդուստրիալ քաղաքականություն իրականացնել, այդ պետությունների տնտեսական քաղաքականության կարևոր մասն եղել։ Հիմա այս օրինակից ինչ է հետևում։ Սա միայն այդ նշվածս երկները չեն արել։ Հա Ջուն Չանգի գրքի մեջ շատ հետաքրքիր ձևով ցույց է տրվում, որ բոլոր փաստորեն այսօրվա ամենազարգացած երկրները այդ էտապով անցել են, այդ նախնական պրոտեկցիոնիզմի էտապով անցել են։ Եվ հիմա, երբ որ նաև երբ նայում ես այդ բանավեճերին ու տպավորություն են թողնում լիբերալները, որ իսկապես լիբերալ տնտեսություն ունեցող երկրները անվերապահորեն բոլոր պարագաներում, անկախ իրենց երկրների, իրենց տնտեսությունների ստրուկտուրայից, խնդիրներից եւ այլն, միշտ աջակցում են այդ գաղափարին, զուտ գաղափարի առումով իրենք նվիրված են այդ տեսակ միջազգային քաղաքականության ու միջազգային տնտեսության, դա իրականությանը պարզապես չի համապատասխանում։ Այսինքն, երբ իրադրությունը այնպիսին է, որ կարիք կա, այսինքն քաղաքական անհրաժեշտություն է ցակում պրոտեկցիոնիզմի, նրանք դա անում են։ Երբ Միացյալ Նահանգների երբ դարձավ հակապրոտեկցիոնիստ, ասենք ազատ առևտրի կողմնակից երկիր, դա 19-րդ դարի վերջին, 20-րդ դարի սկզբին էր։ Եվ դա պատահական չէր, որ մինչև այդ շատ պրոտեկցիոնիստ երկիր էր Միացյալ Նահանգները, իսկ հետո դարձավ շատ ամենամեծ ջատագովը եւ ամենամեծ, ինչ ասեմ, այդ միջազգային այդ մոդելի պաշտպանը ազատ առևտրի։ Ինչի համար, որովհետև Միացյալ Նահանգների ինդուստրիալիզացիան հասել էր մի կետի 20-րդ դարի սկզբին, որ ներքին շուկան արդեն բավարար չէր, նրանք պիտի բացվեին արտաքին շուկայի համար։ Եվ նրանց ներքին քաղաքականության մեջ, քանի որ այդ ինդուստրիալ կապիտալը ավելի հզոր դարձավ, քան այդ պլանտացիոն գյուղատնտեսությունը, որինչ արդել էին արդեն այդ քաղաքացիական պատերազմի ժամանակ, այդ ժամանակ Միացյալ Նահանգները բացվեցին, որովհետև այդ ինդուստրիալ կապիտալին ձեռնտու էր դա։ Այնպես որ, ասենք, ռեալիզմի ուսմունքը այստեղ ինչ ամեզ ասում, որ շատ հաճախ այդ տեսակ տնտեսական շահերը պայմանավորում են այն գաղափարները, որով տվյալ երկիրը մտնում է միջազգային տնտեսական հարաբերությունների մեջ, եւ դիտել դա որպես ամփոփող, ինչ ասեմ, տնտեսական իրադրությունից, կարողություններից, խնդիրներից անկախ ինչ որ զուտ նվիրվածություն ինչ որ ուսմունքի ու դոկտրինայի չի կարելի։ Նրանք շատ հաճախ փոխվում են, եւ երբ անհրաժեշտություն է ցակում, այդ հասարակությունները, այդ երկրները նույնպես վարում են քաղաքականություն, որ այդ լիբերալ մոդելին համապատասխան համարելը շատ դժվար է։ Այդ ոլորտում էլ ընտրողական մոտեցում են ցուցաբերում փաստորեն այս կամ այն հարցին արձագանքելիս։ Իհարկե ցուցաբերում են ընտրողական մոտեցում, իհարկե քաղաքականությունը պայմանավորված է շահերով, ոչ թե ինչ որ abstract մոդելի կամ abstract ինչ որ նորմայի նվիրվածությամբ։ Շատ հաճախ այդ նորմերը վերափոխվում, հարմարեցվում են շահերին, ոչ թե հակառակը, բայց այստեղ ես մի բան եմ ուզում շեշտել,
Հայաստանում հաճախ նման խոսակցությունները հատկապես իմ գոնե իմ պարագայում, ասենք ես հաճախ այդ տեսակ քննադատության թիրախ եմ դարձել, որ ինչ որ միտում ունեմ արևմուտքին քննադատելու։ Ինչ որ ես ասում եմ, վերաբերում է բոլոր պետություններին անխտի։ Սա միայն արևմուտքին չի բանանում։ Այսինքն խնդիրը այն չի, որ արևմուտքը վատն է, մյուսները ինչ որ ուրիշ վարքագիծ ունեն։ Իմ փաստարկը այն է, որ իրականում այդ տպավորությունը, որ արևմտյան որոշ երկրներ կամ ասենք այդ ազատական գաղափարախոսությանը նվիրված կամ դրա դրոշակակիր երկրները միշտ այդ գաղափարախոսության թելադրանքով են շարժվում, իմ փաստարկը այն է, որ դա այդպես չի, դա այդպես չի որևէ երկրի պարագայում։ Շահերը առաջնային են այդ բաներից, այդ նորմերից ու այդ գաղափարախոսական հանձնառություններից։ Եվ այդ շահերով է պայմանավորված նաև այս կամ այն երկրի որևէ իրադարձության անդրադառնալիս շեշտադրել նրա ժողովրդավարական լինելը, թե նրա այս կամ այն այլ շահեր ունենալը, այս առումով ձեր հոդվածը, որ կոչվում է ընտրողական վիլսոնականություն, անդրադառնում է այն խնդրին, թե ինչու արևմուտքի անդրադարձը Ուկրաինայում տեղի ունեցող դեպքերին եւ Հայաստանում տեղի ունեցած 2008 թվականի դեպքերին բոլորովին տարբեր էին, եւ դրան կարելի է գումարել նաեւ այլ մոտեցումներ, եթե վերացարկվենք կոնկրետ այդ հակաիշխանական ցույցերից, տարածաշրջանը ավելի լայն դիտարկենք, ապա բոլորովին տարբեր վերաբերմունք է Իրանի Իսլամական Հանրապետության եւ տարածաշրջանի այլ երկրների, հատկապես Սաուդյան Արաբիայի, այնինչ այն բոլոր թիրախները, որոնք որ մատնանշվում են, գրեթե նույնական են երկու երկրների դեպքում։ Այլ կերպ ասած, այս խնդրին էլ, եթե դեմ չեք, անդրադառնանք, որովհետեւ հոդվածում դուք այն թեզն եք առաջ քաշում, որ հիմնական միտումը այնուամենայնիվ Հայաստանի եւ Ուկրաինայում տեղի ունեցած, Հայաստանում եւ Ուկրաինայում տեղի ունեցող դեպքերի տարբերությունը, մի դեպքում հակառուսականության արկայությունն էր, մյուս դեպքում բացակայությունը, եւ դա էր, որ շարժիչ ուժեր, այսպես ասած, արձագանքի։ Մի քիչ հեռվից սկսեմ։ Դե նախ 2008 թվականին բոլորս էինք զարմացած արևմուտքի այդ խիստ հանդուրժող վերաբերմունքից, այսպես ասած, մեր այն ժամանակվա իշխանությունների վարկագծի նկատմամբ, այսինքն մենակ հանդուրժող չէր պարզապես, շատ հաճախ քննադատական ինչ-որ վերաբերմունք կար այդ մեր մասսայական շարժման, մեր զանգվածային այդ շարժման նկատմամբ մարտի 8-ին 2008 թվականի New York Times-ը մի ուղակի խայտառակ առաջնորդող հրատարակեց, որտեղ համարյա բաց տեքստով բան էին անում, որ ոչ մի տարբերություն էլ չկա այդ շարժման միջև եւ այդ իշխանության միջև, ինչ որ մերկապարանոց քննադատություններ, մեղադրանքներ, առանց որևէ փաստ նշելու հայտարարություններ, որ դրանք զբաղված էին վանդալիզմով եւ խանութներ թալանելով եւ այլն։ Մի խոսքով, այդ խայտարակությունը կար եւ բոլորս ապշած էին դրանից։ Իմ անձնական ապշածությունը բազմապատկվեց Ուկրաինայի դեպքերի ժամանակ, երբ անմիջապես առանց հապաղելու ամբողջ արևմուտքը մոբիլիզացվեց ուկրաինական շարժմանի պաշտպանություն։ Հիշում եք բոլորը, չեմ ուզում մանրամասնությունների մեջ մտնել, այդ Վիկտորիան Նուլանդի այցերը, հայտարարությունները, սպառնալիքները եւ այլն եւ այլն։ Մամուլում հրապարակումների առատությունը, Եվրոպայի խորհրդի եւ Եվրոպական միության, ասենք, պաշտոնական հայտարարությունները, այդ ինչ-որ քայլերը կոորդինացնելու այդ փորձերը, Օբաման, Մերկելը ամեն օր հեռախոսով խոսում էին եւ այլն, թերթերը ողողված էին առաջնորդողներով ի պաշտպանություն ուկրաինական դեմոկրատիայի եւ այլն, ինչը պարզապես գոյություն չուներ Հայաստանի դեպքում։ Հա, այդ ժամանակ իմ զարմանքը ավելի շատ, զարմանք չէր, ես միշտ էլ կարծիքին եմ ըղել, որ այդ տեսակ բաները առանձնապես նշանակություն չունեն, բայց միևնույնն է, մի քիչ շատ ակնհայտ էր այդ տարբերությունը։ Բայց ես որոշեցի հոդված գրել սրա մասին մի երրորդ իրադարձությունից հետո, երբ ամերիկյան ամենահայտնի, ամենակարկառուն ռեալիստներից մեկը, եթե ոչ ամենակարկառունը, որ նաև իմ
դասախոսն է եղել, Ջոն Միրշայմերի մասին է խոսքը, հոդված գրեց Foreign Affairs պարբերականում, որտեղ խոսում էր այն մասին, որ Ուկրաինայի այս խայտառակ վիճակի մեղավորը արևմուտքն է, և դա հիմնված է լիբերալ մոլորության վրա, այդ լիբերալ դոկտրինի թելադրած քաղաքականությունը, սա ինչը մոլորություն է եւ ինչը հանգեցնելու է, հանգեցնում է եւ հանգեցնելու է խայտառակ ինչ որ վիճակի Ուկրաինայում։ Հիմա, այսինքն որպես ռեալիստ, դե ինքը քննադատում էր այդ լիբերալ մոլորության վրա կառուցված քաղաքականությունը, բայց այստեղ, այսինքն ռեալիզմը նորմատիվ տեսություն չի, ռեալիզմը պոզիտիվ տեսություն է։ Եթե դու ընդունում ես, որ քաղաքականությունը հիմնված էր լիբերալիզմի վրա, դու արդեն ինչ որ բան տանուլ ես տվել։ Բացի դրանից Միրշայմերը իհարկե խոսում էր այդ հոդվածում նաև այդ գեոպոլիտիկ կոնտեքստի մասին, որ սա Ռուսաստանի ազդեցությունը հետ մղելու փորձ էր փաստորեն, որովհետև Ուկրաինայի ուկրաինական ընդդիմությունը ընդգծված հակառուսական դիրքորոշումն էր, բայց այստեղ ակնհայտ մեթոդաբանական պրոբլեմ կար, դրան ասում են over determination անգլերեն կամ equifinality, այսինքն երբ որ դու ունես երկու բավարար պատճառ ինչ որ արդյունք բացատրելու եւ դրանք զուգահեռաբար նույն արդյունքը դրանցով զուգահեռաբար բացատրում ես, դու փաստորեն 100%-ից ավելն ես բացատրել արդյունքի, որը մեթոդաբանորեն չի կարելի։ Եվ դրա մեթոդաբանական լուծումը այն էր, որ պետք է գտնել մի ինչ որ մի քեյս պետք էր գտնել, ավելի ճիշտ, որ երբ այդ երկու ցիտված ուրեմն պատճառները հակառակ ուղղությամբ էին, ոչ թե նույն բանին էին տանում, այլ հակառակ քաղաքականությունն էին թելադրում, Հայաստանը դրա ակնհայտ ուրեմն այդ կոնտրոլի քեյսն էր, էլի, որովհետև Հայաստանում եթե մի բան ակնհայտ էր, այդ այսինքն շատ բաներ կային ակնհայտ, բայց ակնհայտ բաներից մեկը այդ մեր զանգվածային շարժման 2008 թվականի այն էր, որ դա որևէ գեոպոլիտիկ կոնտեքստ չունի, խիստ ձևով եւ շատ բացահայտ կերպով այդ շարժման ղեկավարությունը մերժել էր ինչ որ գեոպոլիտիկ կոնտեքստ հաղորդել այդ շարժմանը, որ դա վերաբերում էր միայն սահմանադրական կարգի վերականգնմանը եւ Հայաստանը որևէ մտադրություն չունի Ռուսաստանի հետ հարաբերությունները խզելու կամ փչացնելու եւ այլն։ Հա, եւ ես ինչ որ համեմատական անալիզ արեցի փաստորեն այդ երկու իրադարձությունների, ցույց տալով, որ իրականում ժողովրդավարական այդ վիլսոնական գաղափարախոսությունը ժողովրդավարության նվիրվածության գաղափարախոսությունը, ժողովրդավարական մոդելի տարածմանը նվիրվածության այդ գաղափարախոսությունը որևէ դեր չի խաղացել այդ երկու, երբ որ նայում ես այդ երկու դեպքերին, այդ երկու իրադարձություններին, բայց դե այստեղ բնական հարց կարող էր առաջանալ, եթե ես դա հենց այդ տեսքով ուղարկեի հրատարակության, ես շատ լավ գիտեի, թե գրախոսողները ինչ էին ինձ ասելու։ Սա ընդամենը երկու իրադարձություն է, որից ընդհանրացում անել հնարավոր չի։ Այդ պատճառով դուք նաև պատմական ես որոշեցի ամբողջ այդ բանը ուսումնասիրել, ամբողջ այդ պատմությունը արևմուտքի ու միացյալ նահանգների ժողովրդավարության աջակցության կամ ժողովրդավարության չաջակցության, ուրեմն այդ պատմությունը ամբողջական ուսումնասիրության ենթարկեցի ես, եւ պարզեցի մի շատ պարզ բան։ Իսկապես միացյալ նահանգները եւ արևմուտքը շատ հաճախ աջակցել են ժողովրդավարական ուժերին եւ շատ երանդուն են աջակցել։ Դա եղել է բացառապես այն դեպքերում, երբ դրանք չեն հակասել նրանց գեոպոլիտիկ կամ տնտեսական նյութական շահերին։ Բոլոր այն դեպքերում, երբ նման հակասություն է եղել, ժողովրդավարության աջակցությունը մղվել է 4-րդ պլան։ Եվ նորից եմ ասում, սա բան չի, սա էլ ինչ որ չի տարբերակում արևմուտքը։ Ընդամենը խոսք այն մասին, որ արևմուտքն էլ չի առաջնորդվում այն բաներով, ինչ հաճախ մարդիկ մտածում են, արևմտյան երկրների քաղաքականությունը չի տարբերվում, նման է շատ մյուս, ասենք Չինաստանն ու Ռուսաստանն էլ, Իրանն էլ եթե պետք է ժողովրդավարությանն աջակցել, իրենց շահերի ձեռներով կաջակցեն։ Իրենց իսլամական, ասենք ես վստահ եմ, որ Սաուդյան Արաբիայի որևէ ժողովրդավարական շարժում մեծ աջակցություն կստանա Իրանում, ժամանակին Գվատեմալայի այդ ձախ
ձախ կառավարությունը, որ ընտրված կառավարություն էր, աջակցվում էր սովետական միության կողմից եւ կուդետայի միջոցով, ռազմական հեղաշրջման միջոցով հեռացվեց իշխանությունից, այդ ռազմական հեղաշրջման հեղինակներն էլ Միացյալ Նահանգներն էին, նույնա Ալիենդեի պարագայում չի լինում, Իրանում Մոսադեկի պարագայում եւ այլն։ Հակա այդ բանը հակակոլոնիալ, հակագաղութատիրական շարժումների պարագայում, ասենք սովետական միությունները ավելի շատ աջակցում այդ գաղութատիրության դեմ պայքարի, այդ պայքարի դուրս եկած մարդկանց, իսկ արևմուտքը հակառակը։ Այսինքն բանա, այդ բայց Խավլիցի ես այն բոլորովին այն մտքին չեմ, որ սովետական միությունը հետաքրքրում էր Գվատեմալայի դեմոկրատիան կամ Իրանի դեմոկրատիան 54 թվականին։ Դա նույնպես զուտ շահերով թելադրված բան էր, այլապես Չեխիայում, Չեխոսլովակիայում սովետական միությունը իրեն չէր պահի այնպես, ինչպես պահեց 68 թվականին, կամ Հունգարիայում չէր անի այդ այլանդակությունը, ինչ արեց 56 թվականին։ Իմ փաստարկը դա էր, որ իրարից չեն տարվում, այսինքն այդ ռեալիզմին ուսմունքին աջակցող էին, աջակցող էր, այսինքն դա չէր նպատակը, բայց փաստերը, իմ ուսումնասիրությունը ցույց տվեց, որ ռեալիզմի տեսանկյունից դրան նայելը շատ ավելի ճիշտ է, շատ ավելի ճշգրիտ է, քան այդ լիբերալ կոնսենսուսը, որ գոյություն ունի եւ Միացյալ Նահանգներում եւ Եվրոպայում եւ նույնիսկ շատ հաճախ արևմուտքից դուրս, որ այդ երկրների քաղաքականությունը պայմանավորված է ինչ-որ այդ վիլսոնական գաղափարախոսությամբ։ Նույնիսկ ասում եմ, նույնիսկ քննադատները հաճախ, այդ Միշայմերի պես քննադատները ասում են, հա դա վատ է, սխալ է, բայց դրանով են առաջնորդում։ Ես կարծում եմ դրանով չեն առաջնորդում։ Բայց դա չի պիտի, կարծում եմ, մեր նման երկրների համար նշանակի, որ եթե դրսից չունենանք աջակցություն այդ մողումներով, նշանակում է, որ այդ արժեքները պիտի ստորադասենք եւ փնտրենք ինչ-որ այլ մոտեցումներ մեր երկրի ապագայի մասին մտածելիս, այլ կերպ ասած, դա նաեւ մեր ընտրությունն է, ոչ թե դրսից աջակցություն ստանալու։ Խոսքս եւ լիբերալ արժեքների մասին է, եւ ժողովրդավարության մասին է, եւ մարդու իրավունքների հետ կապված հարցերն են, որովհետեւ կա նաեւ այդ միտումը, մոտեցումը Հայաստանում, որ դրանք բոլորը կարծես միայն դրսից պարտադրված լինելու արդյունքում է, որ որթե գրել ենք, այնինչ կարծում եմ այդքան էլ չի համապատասխանում։ Իհարկե չի համապատասխանում, դա կապ չունի դրսի աջակցության հետ, կապ չունի այս կամ այն աշխարհակաղակական կենտրոնի նկատմամբ ունեցած համակրանքի, հակակրանքի, ակնկալիքների հետ։ Ինձ համար ազատական մոդելը, քաղաքական մոդելը վիճարկման ենթակա չի, ժողովրդավարությունը վիճարկման ենթակա չի, մարդու իրավունքների պաշտպանությունը վիճարկման ենթակա չի եւ շուկայական տնտեսությունը վիճարկման ենթակա չի։ Ես կարծում եմ, որ ես ինքս, ասենք, եթե ինձ նկարագրեմ քաղաքականապես, թե ես ինչ քաղաքական թևի կամ ուսմունքի հետևորդ եմ, ես սոցիալ-դեմոկրատ եմ ինձ համարում, եւ սոցիալ-դեմոկրատների համար չպետք է սա շփոթել բանի 20-րդ դարի սկզբի այդ բոլշևիկների նախորդած սոցիալ-դեմոկրատիայի հետ։ Հա, սոցիալ-դեմոկրատիան ազատական գաղափարախոսություն է, ազատական քաղաքական ուսմունք է եւ նվիրված այս բոլոր հարցերին։ Եվ իսկապես, այսինքն, դա մեր ներքին քաղաքականության մեջ, մեր ներքին քաղաքականությունը կառուցելու, մեր ներքին քաղաքական կյանքը կարգավորելու այդ սկզբունքները որևէ կերպ չպետք է բան լինեն, պայմանավորված լինեն այդ արտաքին քաղաքական համակրանքներով, հակակրանքներով եւ այլն։ Դրանք իրարից պետք է անկախ լինեն։ Իհարկե ես գիտակցում եմ, որ դրանք լրիվ իրարից անջատ լինել չեն կարող շատ հաճախ, ասենք եթե նայենք Սառը պատերազմի պատմությանը, պարզ է, որ երկրները, որոնք այս կամ այն ճամբարում էին, մեծ էր հավանականությունը, որ այդ ճամբարի հիմնական մոդելի վրա պետք է նրանց ներքին քաղաքականությունն էլ կառուցել, բայց սա էլ պետք է բացարձականացնել, ի վերջո
Իսպանիայում երկար ժամանակ Ֆրանկոներ իշխանության, Պորտուգալիայում Սալազարը, Թուրքիայում մի քանի տարին մեկ ինչ որ բաներ էին տեղի ունենում, ռազմական հեղաշրջումներ էին տեղի ունենում, 70%-ը դիկտատուրաների դաշնակից էին Միացյալ Նահանգներին ու Արևմուտքին այդ սառը պատերազմի տարիներին, այսինքն բացարձականացնել դա պետք չի։ Կարկառուններից մեկը շահական Իրանը։ Շահական Իրանը, այո։ Եվ էլի եմ ասում, դրանք լրիվ իրարից անջատ չեն, բայց սկզբունքորեն դրանք հնարավոր է իրարից անջատել, այսինքն սկզբունքորեն ես համարում եմ, որ կապ չունի ինչ աշխարհակաղակական նախընտրություններ կամ նախապատվություններ, դա էլ նախապատվության հարց չի, շատ հաճախ մեր նման երկրները շատ մեծ ընտրություն էլ չունեն աշխարհակաղակական, այո, նրանք շատ հաճախ իրենց աշխարհակաղակական դիրքորոշումները ընդունում են ստիպված, դա տխուր է, բայց դա փաստ է, հա, բայց դա չպետք է նշանակի, եւ այսօրվա աշխարհում իրականում այդքան էլ բան չի, դա անհնար չի, ասենք այդ քանի դեռ կար է թեղափոխական այդ կոմունիստական գաղափարախոսությունը, որը իրականում որևէ տարանջատում արտաքին ու ներքին քաղաքականության չէր պատկերացնում, մարքսիզմի մեջ դա շատ խորը նստած ինչ որ դիրքորոշում է, բայց այսօր չկա դա, կամ դա շատ ավելի մեղմացած տեսք ունի, եւ գոնե սկզբունքային առումով մենք չպետք է բանանենք, չպետք է հուսահատվենք ու մտածենք, որ եթե մենք համապատասխան աշխարհակաղակական միջավայրում չենք, ուրեմն մենք դատապարտված ենք ոչ ժողովրդավարական լինելու եւ այլն։ Այս լավ տեսական նոտայի վրա ավարտենք մեր զրույցը։ Շնորհակալ եմ շատ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Բուն TV-ի եթերում զրուցում էինք քաղաքագետ Արման Գրիգորյանի հետ։ Ստացություն։